Արգելի գործընկեր, ներքվեարկության դրվող հաջորդ փաթեթի առաջին հարցը սահմանադրական օրենք է, ուստի նախագծերի փաթեթը պետք է ընդունենք պատգամավորների ընդհանուր թվի ձայների առնվազն 3/5-րդով, եւ այսպես քվեարկության է դրվում ազգային ժողովի պատգամավոր Աննա Կարապետյանի կողմից ներկայացված ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքում լրացում կատարելու մասին եւ անվտանգության խորհրդի կազմավորման եւ գործունեության մասին օրենքում փոփոխությունների լրացում կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը վարման կարգի վերաբերյալ Տարոն Սիմոնյան։ Շնորհակալություն, արգելի գործընկերներ, ինչպես գիտեք, մենք առաջարկությամբ ենք հանդես եկել, որ նաև քաղաքական խմբակցությունների ղեկավարները ևս ընդգրկվեն, եւ մեր կարծիքով պարլամենտական երկրներում չափազանց կարեւոր է, որ քաղաքական խմբակցությունների առաջնորդները մասնակցություն ունենան անվտանգության խորհրդում, որպեսզի ազգային ժողովը ամբողջական ներկայացված լինի, եւ այն փաթեթով, որը ներկայացվել է, մեր կարծիքով ամբողջությամբ լուծում չի առաջարկվում, մեր առաջարկությունները մերժել են եւ մենք դեմ կքվեարկենք։ Շնորհակալություն։ Վարման կարգի վերաբերյալ Աննա Կարապետյան։ Շնորհակալություն։ Պարոն Սիմոնյան, ես կարծում եմ, երեք ես հիմնավոր պարզաբանեցի, թե ինչու ձեր առաջարկները չեն ընդունվել։ Սահմանադրության հետ խնդրի հետ կապված ձեր առաջարկությունները չեն ընդունվել։ Եթե այսքանից հետո հասկանալի չի եղել եւ դուք դեմ եք քվեարկելու ձեր որոշումնա, շնորհակալություն։ Արման Կարգի վերաբերյալ Գևոր Գորգիսյան։ Հարգելի գործընկերներ, կոչ եմ անում ես դահլիճում մնալ կորեկտության սահմաններում, ինչ են շեկում, հասկանալի է եղել, հասկանալի չի եղել։ Քաղաքական կուսակցությունը, խմբակցությունը կարող է ունենալ դիրքորոշում եւ ունի, եւ որևէ մեկին իրավունք չի վերապահվում դրան տալ որևէ գնահատական, ընդհանուր հասկանում եք, չեք հասկանում, կամ այսպես կամ այնպես։ Քվեարկելու ենք այդպես։ Հիմա ձեր համար դա լավ է, վատ է, դա այլ հարց է, բայց խնդրում եմ գնահատականներ չտալ եւ լինել կորեկտ միմյանց նկատմամբ։ Շնորհակալություն։ Քվեարկություն։ Կողմ 66 դեմ 14 0 20 որոշումը չի ընդունվել։